Ռուսաստանից Հայաստան միլիոնավոր դոլարներ են բերում, քեշ, պայուսակներով։ Մի քանիսին բռնել են։ Դուք ձերբակալվել էք հանցանք կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով։ Քաղաքացին 208 միլիոն դրամին համարժեք 47,5 միլիոն ռուբլին օդային ճանապարհով Ռուսաստանից Հայաստան է բերել։ Տեղեկությունը ստացվել է Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունում։ Անձը հիմնավոր պատճառներ չի ներկայացրել գումարի ծագման ու Հայաստան բերելու նպատակի վերաբերյալ։ Նույն ժամանակ իրականացվող օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում ստացվեցին տեղեկություններ, որ վերջինս Հայաստանի Հանրապետությունում չունի մշտական բնակության վայր և նույն օրը պետք է հետ վերադառնար։ Զվարթնոց օդանավակայանից անձը ձերբակալվել է հանցանք կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով։ Եվ տեղափոխվել է հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչություն։ Վերջին 1,5 ամսում նման 9 դեպք է արձանագրվել։ Նշված անձինք բացատրական աշխատանքների արդյունքում իրենց հետ հետ են վերադարձրել ներմուծված կանխիկ գումարները ընդհանուր շուրջ 133 միլիոն ռուբլու չափ։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ գումարներ ա հիմա ֆռում։ Բայց ստեղ ամենակարևոր փաստը էս ա։ Ռուսաստանից բերելուց սրանք շատ հանգիստ կարողացել են բերել։ Նշանակում ա թույլատվություն ունեն։